Տարվա լավագույն ստեղծագործություն անվանումը կրող այս մրցանակաբաշխությունն անցկացվեց Հայաստանի կոմպոզիտորների միության դահլիճում։ Մրցույթն անցած բոլոր ստեղծագործությունները և երաժշտագիտական հոդվածները կատարվել և հրատարակվել են Հայաստանում կամ արտերկրում։ Ժյուրիի կազմում էին կոմպոզիտորներ Տիգրան Մանսուրյանը, Մարտին Վարդազարյանը, Ստեփան Ռոստոմյանը, Կոնստանտին Պետրոսյանը, երաժշտագետ Ալինա Փահլևանյանը։ Այս մրցանակաբաշխության մասին մենք վաղուց ենք մտածել, խրախուսել մեր կոմպոզիտորներին, ամեն տարվա լավագույն ստեղծագործության համար, և սա խթան է հանդիսանում, որ նոր ստեղծագործություններ ծնվեն, որոնք կարող են իրոք զարդարել մեր երաժշտական աշխարհը։ Լավագույն ստեղծագործություն սիմֆոնիկ երաժշտության ժանրում մրցանակի Դաֆնեգրի կոչում շնորվեց Վահրամ Բաբայանին 5-րդ սիմֆոնիայի համար։ Կոմպոզիտորը սիմֆոնիան տարիներ առաջ է գրել, անցյալ տարի փոփոխությունների է ենթարկել, որից հետո գործը կատարել է Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը Հարություն Արզումանյանի ղեկավարությամբ։ Տարիներ առաջ սիմֆոնիան հնչել է նաև Վալերի Գերգիևի կատարմամբ։ Արդեն 9 սիմֆոնիայի հեղինակ եմ, ցավոք դեռ ոչ բոլորն են կատարվել, մասնավորապես 9-րդը դեռ սպասում է իր կատարմանը։ Բարդություններ կան, տևողությամբ մեծ է բավականին, նվագախմբի կազմը շատ մեծ կազմ է, խնդիրներ կան։ Հուսանք, որ չգիտեմ, մոտ ժամանակներում վստահ չեմ, բայց երբևէ կլսեմ այդ ստեղծագործությունը։ Կոմպոզիտորի գրելավոճը տարիների ընթացքում էվոլյուցիա է ապրել։ 60-ականներին նա հարել է ավանգարդ ուղղությանը, 70-ականների վերջում ռետրոսպեկտիվ հայացք է ուղել դեպի անցյալի երաժշտությունը, որից հետո գտել է իր համար այդ երկուսի ոսկե միջինը։ Ասում է, այսօր գրում է բավականին մատչելի երաժշտական լեզվով։ Լավագույն ստեղծագործություն կամերային երաժշտության ժանրում մրցանակի Դաֆնեգրի կոչում շնորվեց Աշոտ Զոհրաբյանին, Լարային 3-րդ կվարտետի համար։ Խմբերքային երաժշտության ժանրում շնորվեց 2 մրցանակ՝ երիտասարդ կոմպոզիտորներ Գևորգ Հովանիսյանին և Աննա Հակոբջանյանին։ Աննա Հակոբջանյանն իր Ագնուս Դեյը, թարգմանաբար Ցասման օրը, գրել է 3 տարի առաջ։ Պրեմիերան անցյալ տարի է եղել Հայաստանի պետական կամերային երգչախմբի կատարմամբ, Ռոբերտ Մլքեյանի ղեկավարությամբ։ Կոմպոզիտորի համար խմբերքային ժանրը և մարդկային ձայնը ամենագրավիչն են։ Ասում է, որ թեև երաժշտության պատմության ընթացքում բազում Ագնուս Դեյեր են ստեղծվել, փորձել է իր մեկնությունը տալ։ Մրցույթի մասին տեղեկացել է կոմպոզիտորների միության կայքից։ Միությունը, շարունակելով նախորդ տարիների փորձառությունը, շարունակում է իրականացնել երիտասարդ կոմպոզիտորների այդպես որոշ չափով օգնելու քաղաքականությունը, այսինքն տարվա մեջ մեկ անգամ գոնե պարտադիր իրականացվում է համերգային փառատոն, որի մեջ ընդգրկվում են հիմնականում երիտասարդների ստեղծագործությունները, ինչը դե գիտեք, հայաստանյան իրականության մեջ բացառիկ շանս է, որ քո ստեղծագործությունը կբարձրանա բեմ։ Երաժշտագիտության ոլորտում մրցանակ շնորվեց Մարգարիտա Ռուխկյանին, Ավետ Տերտերյանը Ռուսաստանում, Ընկալման ֆենոմենը գիտական հոդվածի համար։ Շնորհակալական խոսքում երաժշտագետը նշեց, որ 45 տարի կոմպոզիտորների կողքին է։ Աշխատում եմ ժամանակից կոմպոզիտորների հետ, ես արդեն իմ ամբողջ կյանքը, ասած, իմ առաջի աշխատանքը հայ սիմֆոնիայի մասին էր, և այսպես էլ գնաց մինչև վերջ, և այսօր ես հետևում եմ այդ ժանրին, և զարմանում եմ, որ կոմպոզիտորները վատ վիճակում, բայց նրանք գրում են այդ մեծ ժանրերը և մեր դիրիժորները նվագում են այդ սիմֆոնիաները, այդ զարմանալի է։ Դա գիտեք ինչի մասին է խոսում, դա խոսում է ժողովրդի մեծ հոգեկան ուժի մասին։ Երաժշտագետն այսօր էլ շարունակում է աշխատել Էդուարդ Հայրապետյանին նվիրված գրքի վրա, որը գրում է տարիներ առաջ հրապարակած ակնարկների հոդվածների հիման վրա։ Բացի անվանակարգերի հաղթողներից, շնորհակալագրերով պարգևատրվեցին բոլոր այն գերատեսչությունները, լրատվամիջոցներն ու կազմակերպությունները, որոնք Հայաստանի կոմպոզիտորների միության կողքին են, այդ թվում Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը, Երևանի քաղաքապետարանը, Շողակաթ հեռուստաընկերությունը և ՎԵՄ ռադիոկայանը։ Հետագայում մենք հնարավորություն կունենանք
իհարկե անել ավելի մեծ սրահերում, հնչեցնելով մեր կոմպոզիտորների ստեղծագործությունները, ինչպես կամերային, երգչախմբային, նաև սիմֆոնիկ ստեղծագործություններ։ Մայիսի 10-ից 12-ը կոմպոզիտորների միության նախաձեռնությամբ կկայանա Էդվարդ Միրզոյանի անվան պատանի կոմպոզիտորների հանրապետական 4-րդ մրցույթը և երիտասարդ հայ կոմպոզիտորների կամերային երաժշտության դեբյուտ 3-րդ փառատոնը, որի մեկնարկային համերգը մայիսի 21-ին է լինելու։ Անահիտ Մարգարյան, Գևորգ Հավաքյան, Ձայնագիր։